Antonio Villaraigosa-ն խոստովանել է, որ ապագայում ցանկանում է զբաղեցնել նահանգապետի պաշտոնը, իսկ մինչ այդ Լոս Անջելեսի բնակիչները քաղաքի թիվ 1 պաշտոնյայից ակնկալում են աշխատատեղերի ստեղծում եւ բիզնես միջավայրի բարելավում։ Los Angeles-ում ընտրում են քաղաքային խորհուրդ եւ քաղաքապետ, Թեժ Քարոզարշավը մոտեցավ ավարտին։ Քաղաքապետանի խորհրդի անդամ Էրիկ Գարսեթին եւ Los Angeles-ի վերահսկիչ Ուինդի Գրուն անցած ամիսների ընթացքում ներկայացրեցին երկրի երկրորդ խոշոր քաղաքի զարգացման հեռանկարը։ 1 միլիարդ դոլարի հասնող բյուջետային դեֆիցիտը լուծելու համար քաղաքապետի երկու տեխնացուները ունեն սեփական ծրագիրը, այն հիմնված է տնտեսական զարգացման եւ ներդրումային բարենպաստ միջավայր ստեղծելու խոստման վրա։ Ընտրատեղամասերում հանգիստ մտնոլորտ է նկատվում է քաղաքացիների ակտիվություն։ Հոլիվուդի փոքր Հայաստանում բնակվող հայերը ապագա քաղաքապետից ունեն իրենց ակնկալիքները։ Ուզեի, որ ավելի մաքուր լինել, դուրս գալուց ավելի վստահ դուրս գայինք տնից։ Իհարկե աշխատատեղերի, որ շատ-շատ մարդիկ են գործազուրկ, ուզեի, որ թեկուզ երիտասարդությունը դուրս են գալիս, աշխատանք չեն գտնում աշխատելու, ավարտած մարդիկ կան շատ-շատ, ոյրոք էլի աշխատանք չեն գտնում։ Հոլիվուդի սրտում, բայց հայկական պատմությունով Աշոտ Սարգսյանը 20 տարի շարունակ հայերին ու օտարներին իր քանդակած խաչքարերի եւ պատմական դիմանկարների միջոցով պատմում է հայոց պատմությունը։ Երազում է հայ թագավորների լուսանկարները տեսնել հայտնի քաղաքական գործիչների աշխատասենյակներում։ Բոլոր հիմնարկներում, բիզնեսներում պետք է ունենան մեր թագավորների նկարները, որպեսզի չմոռացվեն։ Շատ հաճախ շփոթում են Ցեզարի հետ կամ Նիկոլայ Թագավորի հետ։ Ապագա քաղաքապետից ակնկալիքներ ունի նաև Աշոտ Սարգսյանը։ Գորփողոցները մաքրվեն, որ մեր Հոլիվուդը, իմ խոսքերով ասած, մի կոմը հայերն են, մի կոմը աստղերն են, կուզենք, որ ավելի մաքուր լիներ։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։